Հասկանալ ինչ մա իսկը ո՞նց անես տարբեր են, տեսեք, տարբեր են, որտեղ անհատական տան որոշումները միգուցե արագ են, բայց մեծ ենթակառուցվածքների ժամանակը պահանջի, այսպես դժվար է։ Իսկ գումարի հաշվարկ ունես, պարոն Սանոսյան։ Պարոն Սանոսյան, մի բան, ճիշտ եմ, պարոն Սանոսյան, իսկ հրացա հարցրու Պարոն Սանոսյան, արդյոք երբևէ կառավարությունում կամ ձեր ղեկավարած գերատեսչությունում լինում են եղել են քննարկումներ, որ նման աղետներից խուսափելու համար, այսպես քայլեր նախաձեռնել, որ կանխարգելի քայլերն են, օրինակ հենց այդ դեպետի մասով երբևէ քննարկվել է, որ ինչ-որ պատնեշներ կառուցվեն այս վարարումների ժամանակ կամ այդ գետի վրայի կամուրջների որակը երբևէ սուրվել է հասկանալու համար դրանք ինչի կարող են դիմակային, ինչի չեն կարող, եւ եթե արել եք ինչ արդյունքներ ունեք, եթե չեք արել ինչու չեք արել։ Տեսեք, եկեք տարբերենք, որ ենթակառուցվածքներ կան մեր ենթակառուցության են, ենթակառուցվածքներ կան մարզային ենթակառուցության են, տարբեր մասնավոր գործընկերների, ինչպես նաև Հեցի, Վիոլայի, Գազպրոմի եւ իհարկե անհատական։ Օրինակ, երբ որ մենք այնպես ճանապարհն էին կառուցում, այնպեսի վրա արկա բոլոր ենթակառուցվածքները ուսումնասիրվել են եւ նաեւ Ալավերդու հայտի երկու կամուրջները, որը հայտնի զույգ կամուրջները անունով, այնպես կառուցելուց տեսանք, որ խնդիր կա, այդ կամուրջները գրեթե ամբողջովին նորացվեցին։ Եվ ուրախությամբ պետք է փաստել, որ այս բարձ աղետալի իրավիճակում այդ արված աշխատանքներն ու վերլուծությունները բերեց նրան, որ այնպեսի վրա փլուզված կամուրջ չունենք։ Մեր հիմնական կամուրջները, որոնք վնասվել կամ քանդվել են, դրանք ավելի շատ տեղական ճանապարհների, համայնքային ճանապարհների վրա առկա կամուրջներ են, ոչ թե միշտ պետական ճանապարհ։ Այսինքն, այո, ձեր հարցին պետք է ասեմ այո, այդպիսի աշխատանքներ արվել են, ժամանակին մի շատ տեղերում կամուրջները թարմացվել կամ նորն են կառուցվել, հենապատեր են դրվել եւ նաեւ այդ հենապատերի շատերն որ թրկեց ճանապարհը շատ ավելի շատ վնասվածքներից։ Տեսեք, երկու բան ասեմ, ավարտեմ։ Տեսեք, նախ մեր այդ համայնքային տեղական կամուրջների մեծ մասը բավական մաշվածություն ունեն ժամանակային առումով, մյուս կողմից մեր ջրերը չմոռանանք, որ անախադեպ չափի ու ծավալի է եղել։ Հիմա գետում արդեն 60 մետր խոանարդ վայրկյան ջրից ավելի քիչ ջուր կա, այդ օրը եղել է 650։ Պատկերացրեք, երբ որ ջուրը 11 անգամ շատ լինի, նույնիսկ ամուր ենթակառուցվածքները կարող են չդիմանալ ինչ է տեղի ունենալ։